Նախագահ, 2020 թվականի նոյեմբերի 7-ին գրվեց կապիտուլացիոն հռչակագիր, որտեղ մասնավորապես 9-րդ կետում նշված է Մեղրիի Բիջանսկի մասին։ Գիտեք ինչ, այսօրվա իշխանությունները, այս խեղկատակ իշխանությունները պնդում են, որ Դամբիջանս չէ, այլ կոմունիկացիա, տրանսպորտային, երկարգից և այլ և այլ։ Սակայն, երբ լսում ես թուրքական մամուլին, հետևում ես ազրբեջանական մամուլին, այնտեղ մեկ այլ բան է գրված։ Այնտեղ գրված է, որ պետք է 5 կիլոմետրանոց լայնության Բիջանս կլինի։ Եվ պատկերացրեք, եթե դա իրականության համապատասխանում է, ուրեմն Ագարակ, Մեղրի միջև Լևազ գյուղը վերջանում է։ Ես չեմ կարողանում հավատալ այսօրվա մեր այս ապիկար իշխանություններին։ Գիտեք ինչպես կարող եմ բնութագրել։ Ես դրանց կարող եմ ուղղակի բնութագրել որպես դարի պատուհաս։ Ինչ խոսացին, գրեթե դրի սուտ դուրս եկան։ Ցավոք սրտի ադրբեջանցիների իշխան կռվի ժամանակ, պատերազմի ժամանակ ինչ ասացին, բոլորը ինչ դուրս եկան։ Տեսեք, մենք պնդում ենք, որ 43 օր անընդհատ ասում են, հաղթում ենք եւ վերջում 44 օրը հայտնեցին, որ պարտվել ենք եւ կապիտուլացիոն փաստաթուղթ են ստորագրել։ Այդ փաստաթուղթ մասնավորապես 8-րդ կետում նշված է ռազմագերիների վերաբերյալ, որ չունենք ոչ մեկի վերադարձված, դեռ ունենք այնտեղ 200-ից ավելի ռազմագերի եւ վերջերս, ինչպես բոլոր զանգանատես եղած, Գեղարքունիքի մարզից նորից եւս 6 ռազմագերի ունեցանք։ Ես վստահ եմ, որ դուք շատ կարճ ժամանակամիջոցում կարգավոր եք մեր պետության առջև կայացած բոլոր քննությունները, բայց այնուամենայնիվ պետք է ձեզ հարց տամ։ Եթե դուք ինֆորմացված եք այս Բիջանսկի մասին, խնդրում եմ բարձրաձայնեք, եւ մեզ իշխան ժամանակը պետք, որպեսզի վերականգնենք մեր տնտեսությունը եւ մեր վիրավորված բանակը ապաքինվի եւ ևս նախկինի պես զորանա։ Մեր խաղաղության երաշխավորը դա բանակն է։ Այսօր մենք ցավոք սրտի մեր երաշխավորը ռուսական բանակն է դարձել։ Սա մութալի էջ է մեզ համար։ Խնդրում եմ միջոցները ձեռնարկեք, փրկեք Մեղրեցիներին։ Շնորհակալություն։ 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 Նայեք, բոլոր այս բանակցությունների հետ կապված փաստաթղթերում եղել է տող, քանի որ մենք հայերեն չենք ստանում, միշտ կամ ռուսերենը, ռուսերեն և անգլերեն տարբերակներ էինք ստանում այդ առաջարկների համանախագահոների, միշտ եղել է տող, полная деблокада и бесперебойная работа коммуникаций. Ուրիշ բան չի եղել։ Հիմա, բայց քանի որ ես երկար ժամանակ բանակցել եմ Ադրբեջանի հետ, ես լավ գիտեմ, թե իրենք ինչ ինիքատիվ ունեն, այսպես Միջանսկի տակ։ Միջանսկը, դուք ճիշտ եք, Միջանսկը դա կոմունիկացիաների աշխատանք չի։ Միջանսկը նշանակում է մեկ բան, որ Հայաստանի սուվերենությունը այդ տարածքի վրա պիտի սահմանափակվի ինչ-որ տեղ, և այլ սուբյեկտների, Ադրբեջանի, Թուրքիայի կամ մեկ այլ, չգիտեմ, սուբյեկտների ազդեցությունը և սուվերենությունը այդ տարածքի վրա պետք է մեծանա։ Սա ուրիշ բան չի նշանակում։ Եթե զուտ տրանսպորտային բաց է, ես էլ եմ կոնում, որ երկաթուղին աշխատի, մենք երբեք դեմ չենք եղել։ Հակառակը, մեզ միշտ որ ասում էին, մենք ասում էինք, իսկ մենք երբ ենք երկաթուղի փակել, իրենք են փակել։ Իրականում ոչ Թուրքիայի սահմանը մենք փակել, ոչ այն կողմից էր փակված։ Եվ այդ Հայաստանի շրջափակումը սկսվել էր դեռ 88 թվականից, հենց արաբական շարժումը սկսվեց, այն ժամանակ սկսվեց նաև շրջափակումը։ Նպատակը դուք ճիշտ եք, նպատակը այդ Միջանսկ ձևավորելն է։
իսկ այդ միջանցքը իրենց պետք է, Թուրքիայում պետք է, որ Նախճեվան, այդ միջանցք, Ադրբեջան, կենտրոնական Ասիայի երկրները, հետագայում այդ միջանցքով նաև նավթային ռեսուրսներ արտահանելու այդ տարածաշրջանի բնական պաշարների արտահանումը Թուրքիայի միջոցով։ Թուրքիան դա դիտում է իր հայտնի, հիմա ավելի շատ ասում եմ պանցյորկիզմ, բայց այսօր ավելի շատ նեոոսմանիզմի մասին խոսքը, այդ օսմանյան կայսրության փառքի վերականգնման այս կոնտեքստում իրենք տեսնում են այդ միջանցքը։ Հիմա մենք ինչ պետք է անենք, որը միջանցք որպես միջանց մենք չպետք է բանացենք, բայց մենք պետք է նաև հասկանանք, որ քանի որ այդպիսի հետաքրություն կա, դա մեզ համար վտանգ է, բայց նաև դա հնարավորություն է, այսպես այդ խաղակարտը ուրիշ խաղացողների հետ միասին օգտագործել։ Ես այս նոր ասացի բանում, այկիդոյի բանը, որ դու այդ պրիոմը հակառակ տարբերակը օգտագործել, որովհետև այդ միջանցքը չի կարող չմտահոգել Ռուսաստանին, չի կարող չմտահոգել չինական կապված այդ ույգուրական ինչ-որ խնդրի հետ, թուրքական, Թուրքիայի այսօրվա կեցվածքը մտահոգում է մի շարք այլ երկրների, վերջերս ձևավորված այդ Ֆրանսիա, Եգիպտոս, արաբական աշխարհը, որտեղ նաև այնտեղ են իրենք էքսպանսիա անում, մենք պետք է փորձենք նման կարգի նկարտումների դեմ միավորվող ուժերի մաս կազմենք, ավելի ակտիվ, հասկացաք չէ, եթե սա շուտ տանք, փորձենք այդ վիճակից օգուտ ստանալ, այլ ոչ թե այդ վիճակի բանը ժերտվան դառնալ, էլի, այս է իմ մոտեցումը տվյալ վարձի վերաբերյալ։ Հիմա բանակի վերականգնումը, բանակը ոչ միայն մեր անվտանգությունն է, բանակը տալիս է մեզ կարգավիճակ տարածաշրջանը։ Այս տարածաշրջանում բանակ չունեցող կամ թույլ բանակ ունեցող երկիրը մեկ այլ կարգավիճակում է գտնվում, սենց ուրիշ կլասի երկիրը, մարտունակ բանակ ունեցող երկիրը ուրիշ կլասի երկիրը։ Մենք մեր դասը, սենց մենք բարձր լիգայից այս տարածաշրջանում անկել ենք այն վերջի լիգան, որտեղ մեզ բոլորը համարում էին ամենից մարտունակ բանակ ունեցող երկիր, և դա մեծ կշիր էր տալիս Հայաստանի Հանրապետությանը։ Հիմա լիգան փոխվեց, անկանք չգիտեմ որ, եթե ուզում ենք մեզ հարգանքով նայել, մենք պետք է ետ բարձրանանք։ Ես կարծում եմ մեկից երեք տարի արտահայտվել եմ, երեք տարին պետք է զուտ սպառազինության մասոն վերականգնվել, բայց մեկ տարին մարտունակություն, ազնակազմ, որոշակի ռեֆորմներ, պայմանագրային հատվացի մեծացում, սենց պրոֆեսիոնալ կոմպոնենտի աճ եւ այլն, այսինքն սա մեր թիմում կան նաեւ պրոֆեսիոնալ զինվորներ, որոնք ուղղակի որոնք իրենց ուղղնուցուցով են ուղղակի զինվորական, մենք փորձելու ենք նաեւ ներգրավել մարդկանց, որոնք հասկանում են այդ ոլորտում եւ շատ արագ վերականգնելու են բանակը։ Ընդհանրապես վերականգնումը, ընդհանրապես ամեն ինչի վերականգնումը կապված է նաև տրամադրությունների հետ։ Դեպրեսիվ վիճակում գտնվող մարդու ձեռից ամեն ինչ ընկնում, այլ ինչից է բռնում, այտենց է, չէ։ Դեպրեսիվ վիճակում մարդ չի կարում երկու տող բան կարդա, երկու էջ բան կարդա, սկսում ակարդալ մտքերը գնում է, ասենց բոլորս երևի ամեն մեկը իր վրա հասկանում է, եթե անտրամադիր է, չի կարողանում ոչ մի բանի վրա մարդ կենտրոնանալ։ Նման բան կատարում է նաև պետության հետ և ժողովրդի հետ, որպես այդ պետությունը կազմավորող հավաքական սենց մի միավոր։ Եթե ժողովուրդը չի կարամ, եթե դեպրեսիվ վիճակում է, անտրամադիր է, սենց հուսահատ վիճակում է, չի կարողանում կենտրոնանալ ոչ մի բանի վրա, մեղավորա փնտրում է, սա անում, այն անում, և իշխանության սուպ պարտականությունն է այնպիսի մի միջավայր ստեղծել, որ քո ազգը կարողանա կենտրոնանալ գլոբալ լուրջ խնդիրների լուսման վրա։ Չեն անում, հակառակ խուճապային վիճակը միայն ավելացնում է, կառավարման ճգնաժամ են ստեղծում, որովհետև ուղղակի կամ չեն ուզում, կամ չգիտեն ինչպես։ Հիմա մենք ձեզ ասում ենք, մենք
գիտենք ինչպես։ Եվ մենք ուզում ենք դա անել, մենք պատրաստ ենք այդ բեռի տակ մտնել և ձեզ ասում ենք, վստահեք մեզ և պահանջենք մեզանից։ Մենք ձեզ վստահում ենք։